Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը ներկա է գտնվել քաղաքապետարանի ենթակայության ժամանակակից արվեստի թանգարանի 41-ին նվիրված միջոցառմանը։ Մշակութային այս օջախն իր տեսակով միակն էր խորթային միության ողջ տարածքում։ 4 տասնամյակ անցած, բայց իր ավանդույթներին հավատարիմ մնացած թանգարանի ծննդյան տարեդարձը նշվել է յուրովի՝ օրվա խորթին համահունջ բազմաթիվ շնորհավորանքներով, ծննդյան տորթով ու խորթանշական 40 մոմերով։ Միջոցառման շրջանակում արվեստասեր հասարակության դատին է ներկայացվել միջին սերնդի արվեստագետների ստեղծագործությունների ցուցահանդեսը, արխիվային նյութեր, թանգարանի հիմնադիր արվեստագետ Հերիկ Իգիթյանին ու թանգարանին նվիրված հոդվածներ ու հին պաստառներ։ Քաղաքապետ Տարոն Մարգարյանը շրջել է սրահում, ցանոթացել ներկայացված աշխատանքներին։ Թանգարանի ներկայի ու ապագայի մասին լրագրողների հարցերին ի պատասխան քաղաքապետ Տարոն Մարգարյանը նախ մեկ անգամ ևս շնորհավորել է ժամանակակից արվեստի թանգարանին Հոբելյանի կապակցությամբ ու վստահեցրել, որ քաղաքապետանի ենթակայության մշակութային այս օջախը ևս մշտական ուշադրության կենտրոնում է, և ըստ այդմ զարգացման ծրագրերն էլ կլինեն շարունակական։